Ալբերտ Հովանիսյան, ում բոլորս հիշելու ենք որպես լուսանկարի հերոս տղան, այսօր նրա հուղարկավորության օրն է։ Արցախա-ադրբեջանական հակամարտության լուսաբանման դեմքն ու խորհրդանիշը տեղական ու միջազգային մամուլի առաջին էջերում վահանակների վրա, շատերի սոցիալական օգտահաշիվներում։ Ալբերտին հաջողվել է ոչ միայն մեծ կորուստներ հասցնել թշնամուն, այլև փայլել իր անմնացորդ ծառայությամբ, իսկ նրա հանրահայտ լուսանկարը յուրովի է արտացոլում հայ ժողովրդի հզոր ոգին խորհրդանշող կերպարը արցախյան այս պատերազմում։ Հայ զինվորն ու հաղթանակ կերտողներից մեկը, հայ-ռուսական համասարանի ուսանողն ու ընտանիքի որդին։ Կոկորդս խեղթող արդյունքների միջից ուզում եմ խնդրել, որ բոլորի հիշողություններում Ալբերտը մնա հավերժ երիտասարդ, անսահման լավատես, չափազանց հայրենասեր, ով մեծ երազանքներ ու շատ անելիքներ ուներ, և ում մեծագույն սերը հայրենիքներ։ Միշտ ծանր է ու մեծ, բայց հպարտությունս ավելի մեծ է, որ հայրենասեր հայի, մերօրյա իրական հերոսի հայրն եմ։ Գիտակցում եմ, իմ Ալբերտը միայն իմ հերոսը չի, նա բոլորիս հերոսն է, նաև ներկա ու ապագա սերունդների հերոս հայի օրինակ, ով իր հերոս նախնիների ճամփան բռնեց և անմահացավ։ Պարք մեր հերոսներին։ Արցախի Հանրապետության նախագահի հրամանով Ալբերտ Հովանիսյանը հետ մահու պարգևատրվել է արիության համար մեդալով։